Չաթ մարդիկ ասում են, եթե Տերը Մարտուն չքաշի, ոչ ոք չի կարող հորը գալ։ Գիտենք նաև, որ Տերը ազատ կամ կետเวล Մարտուն։ Հիմա այս արցի շուրջ տարբեր մարդիկ տարբեր կերպ են հասկանում, խնդրեմ, մեկնաբանեք, ճիշտ տարբերակը ո՞րն է։ Իրականում ոչ թե դե մարդիկ են ասում, որ եթե Աստված չքաշի Մարտուն, ոչ դե ոք չի կարա գա հոր մոտ, եթե Սուրբ ոքին չքաշի։ Աստվածաշունչն է դա ասում ոչ թե մարդիկ և նաև Աստվածաշունչն նա է ասում, որ մարդուն ազատ կամք է տվել։ Աստված։ Հիմա դումա թե հակասությունա, բայց հակասություն չի։ Այսօր بيرկության зерքը, այսպիսի վերնագրով падգամ կամ և այս թեմայի մասին եմ խոսում այս падգամի մեջ, կարծում եմ ձեզ օգտակար կլինի։ Եթե հիմա ));ացեք այս պատկամին նկարը, կտեսնեք մի աղջիկա, որ ճահճի մեջ ծեղթվում է։ Մենք իրականում սա մեր կերպն է, եւ աստուփրկության зерքը մեկնված է յուրական ջուր մարդու։ Բացարձակապես, եթե այսօր աշխարհում 8 միլիարդ մարդ է ապրում, աստված իր փրկության зерքը մեկնում է յուրաքանչյուրին 8 միլիարդից յուրաքանչյուրին եւ պատմության ընթացքում յուրաքանչյուրին հիմա եւս մեկ անգամ հիշենք աստվածաշնչյան խոսքը եթե աստված քեզ քաշի դեպի իրեն դու ինչես կարող գալ կար. բայց այս ճահճից ինքդ քո ուժերով չես կարող դուրս գալ կար. բայց մենք մեր ազատ կամքով կարող ենք որոշել մնալ ճահճի մեջ կամ բռնել Աստծո ձեռքը Աստված երբեք չի բռնում մարդու օձիկից եւ նրան հանում ճահճից Աստված մեղնում է իր ձեռքը եւ մենք մեր ազատ կամքով բռնում ենք նրա մեղնած ձեռքը սա հավատքն է Շնորհков եկ բերված եպեսացի 2-րդ գլխի սկզբում գրված է Շնորհков եկ բերված Եվ դա ձեր գործերից չի։ Այսինքն մենք մեր, եթե մենք շատ ուսենանք, այնպիսի գործեր անենք, որ փրկվենք, մենք չենք կարող դա անել։ Սա նշանակում է, եթե Տերը չքաշի, մենք այդ ճահճից դուրս չենք կարող գալ։ Ինչնorkով է փրկված հավատքի зерքով։ Ահա այն зерքը, որ բռնում է Աստուծո մեքնած փրկության зерքը, դա մեր հավատքն է։ Աստված բոլորին է ուզում փրկել գրված է որ ամենավատ մարտու մահանալն է աստված ճիսում ուզում ուզմե որ դարցի գա այդ մարտը եւ ապրի եւ բերկություն ունենա հա աստոսիրտը բայց մարտիկ նստած են իրենց մեղքի ճահճի մեջ ամեն անգամ խորանում են շուտով խեղտվում են բայց աստու մեկնած այդ բերկության ձերքը չեն ընդունում Չենք ընդունում, որ որովհետև Աստված շատ հստակ է ասում, սա մենք պիտի գոնե իմանանք սրա մասին։ Եվ մեր շրջապատի մարդկանց տարածենք, որովհետև սա կյանքի եւ մահվան հարց է։ Ոնց որ դու ամենավատ համավարակի, ինչի գիտեմ, Ժան Տախտի ոչ թե կորոնայի, այլ Ժան Տախտի ժամանակ դու ունենաս Ժան Տախտից մինչես կբելու դերը ու չասես մյուսներին հիմա ամենավատ ժանտախտը որ մարդկությանը հնձելու է դա հավիտենական մահն է հավիտենական մահ կամ երկրորդ մահ որը մահ չի զա հավիտենական տանջանք է այդ հավիտենական տանջանքի մեջ գրվածա որ մարդիկ մահ են փնտրելու որ դա դաթարի իրենց գոյությունը բայց չեն ունենալու ավկաների մոլորությունը որ խափում է ժողովրդին ասում է որ մարդը մահացավ դա հենց դժողքն է այդպես չի աստվածաշունչը ասում է այնքան մեծ է լինելու տանջանքը որ մարդիկ ուզենել են ուզենալու են այդ հավիտենական տանջանքի մեջ մեռնել ու չեն մեռնել ու չի դադարելու իրենց տանջանքը եւ ահա մենք Քրիստոսին հավատացած մարդիկ գիտենք փրկություն է։ Գիտենք փրկության ճանապարհը եւ կարող ենք մյուսներին ասել դրա մասին եւ պիտի հստակ իմանանք եւ հստակ ասենք։ Գրկվում ենք, երբ որ մեր մեղքերը ներվում են։ Մեր մեղքերը ներվում են, երբ որ մենք հավատում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա, խաչի տառապանքների ու խաչի տանջանքների միջոցով, խաչի վրա ཐაფված իր արյան միջոցով եւ խաչի Եվ վրա մհանալու միջոցով մեր բոլորի պատիժը վերծրեց իր վրա։ Եթե մենք հավատում ենք սրան, Տերը ասում է, եթե դու հավատում ես, դու ունես փրկություն։ Եթե դու հավատում ես, դու կարող ես քննել կո անձը հավատում ես թե ոչ։ Եթե դու հավատում ես, դու մեղքի հանդեպ փոխում ես կո վերաբերմունքը որովհետև այդ մեղկերն էին մեր ֆրկչի տառապանքների պատճառը եւ մենք փոխում ենք մեր վերաբերմունքը մեղքի հանդեպ դրա համար Պետրոս Առաքելն ասում է Առաջին Պետրոս 2:24-ն ասա նա մեր մեղքերը իր մարմնով խաչապայտի վրա բարձրացրած, որպիսի մեղքերից եռանալով արդարության համար ապրենք ահա ավետարաննա նա մեր մեղքերը is marmnov khachapaiti vira bartsratsrets. Yete du havatum es nran, yete du havatum es ais pastin, havatum es nra khoskerin, apa nerumes entun. Եվ շարունակությունը, որովհետև մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք, քանի որ մեղքն էր մեր մահվան պատճառը, որ նա վերցրեց իր վրա մեր մահը, մենք փոխում ենք մեր վերաբերմունքը մեղքի հանդեպ։ Եթե առաջ շատ թեթև էինք նայում մեղքին, եթե առաջ անգամ հաճույք էինք ստանում մեղքից, հիմա Քրիստոսով վերստին ծնունդ ապրած մարդիկ, Քրիստոսին հավատացած մարդիկ մեղքից զսծվում են։ Այո, մենք ցեխից կարող ենք զզվել, շատ կեղտոտ բաներից կարող ենք զզվել, բայց երբեմն ընկնել դրա մեջ։ Բայց մենք զզվում ենք, եւ երբ որ դու ցեխոտվում ես, ամեն ամ ինչ անում ես, որ մաքրվես, եւ դրա մասին խոսում է Հովանես Առաքյալը իր առաջին թրտի, առաջին եւ երկու գլուխներում ընդթերցեք եւ շատ parz հասում սրա մասին։ Ասում է, երբ որ մեղք են գործում, մենք պիտի լույսի մեջ բերենք դա եւ խոստովանենք մեր մեղքերը և Քրիստոսի արյունը կսրբի մեզ։ Հետո ասում է, ես գիտեմ, որ անհնարին է առանց մեղքի ապրել։ Բայց այս ամենը ձեզ գրում եմ, որ դուք մեղք չգործեք, բայց եթե գործեք էլ, այսինքն ձեր վերաբերմունքը փոխվել է մեղքի հանդեպ, դուք արդեն ատում եք մեղքը, բայց եթե սայթակեք, ունկնեք այդ ցեղի մեջ, անգամ այդ պարագայում չնկճվեք Քրիստոս քավությունը մեր մեղքերի համար և մենք ամեն անգամ խոստովանելով եւ մեղքից հեռանալու որոշումը կայացնելով առաջ ենք գնում այն են հին մեղքերը ել չեն գործում բայց ավելի նուրբ մեղքերի մեջ կարող ենք ընկնել եւ մարտը կարաթուլանա ու սայթակի եւ քրիստոնյան էլ կարաթուլանա ու սայթակի բայց ինքը չպիտի ինքը չենք պիտի անգնի ու առաջ գնա ինքը պիտի մեղքին պատերազմ հայտարարի Եվ Եբրայցիների տխտի ասացիպես Արյուն թափելու չափ պատերազմելով առաջ պիտի գնանք։ Եբրայցիներ 12-րդ գլուխն ահսման նայեք Քրիստոսին ձեր հավատքի առաջնորդին, զորա գլխին, ինչպես էր նա վերաբերվում մեղքին։ Եվ դուք էլ ձեզանից դենն դetek այդ հեշտությամբ ձեզ pašարող մեղքը եւ վազեք ձեր առաջ դերված ասպարեզը։ Մերքեր ընդ է մեր վերաբերմունքը։ Աստված մեղնում է իր բերկության ձեռքը յուրաքանչյուրին, ով հավատում է նրա խոսքին, ով հավատում է նրա ցիրուն, ով հավատում է մեզ համար նրա արած գործին, բռնում է այդ ձեռքը, ասում է՝ Տեր, խանիր ինձ այս ճաճից։ Մարդ ունի ազատ կամք։ Կարա բռնի տިրոջ մեկնած փրկության зерքը, կարա մերջի այդ зерքը եւ ասի ես հավատում եմ որ ես չհավատամ եմ դու ինձ կփրկես։ Շատ մարդիկ էսպես են ասում, սա անիմաստ ու հակասական է հնչում, բայց շատեր այդպես են ասում, ասում են ես այս աշխարհը վայելեմ, դու էլ բարի աստված ես ինձ փրկի։ Ես մնամ ճաճի մեջ, կո մեկնած зерքը ըղելա որ Ձեր քեք մեկնել եւ մնացել օթի մեջ։ Շատ vaťեք չես գում, որ դիմացին არ համալումա դես։ Էդպես Աստված փրկության ձեր քա մեկնել յուրական ջուր մարդու։ Իսկ մարդիկ այդ մեկնած зерքը ցողնում են օթի մեջ։ Եվ ասում են՝ ոչ, մեզ հարմար է։ Այս տակ ճահճի մեջ, մեղքի ճահճի մեջ։ Մենք սիրում ենք մեղքը։ Կեսել ենք սիրում Աստված ջան, բայց մեղքնենք սիրում, այնպես որ տես ի՞նչ է սանում։ Մենք հանի էստեղից, բայց մենք չենք ուզում քո ձեռքը բռնել, ու մենք չենք ուզում էստեղից դուրս գալ։ Դրա համար Աստվածաշունչն է ասում, աշխարհի ցերը ծիշնամություն է, է Աստծո հանդեպ։ Եվ Հակոբոս Առաքյալն ավելի խիստ է ասում 4-րդ գլխում, ասում է շնացողներ, չգիտե՞ք, որ աշխարհի ցերը ծիշնամություն է Աստծո հանդեպ և այլն էլ չուք պաշխարեք լաց ու սուք արեք մաքրեք ձեր зерքերը մաքրեք ձեր зерքերը մոտեցեք Աստծուն եւ նա կմոտենա ձեզ Կարծում եմ որ պատասխանեցի հարցին եւ այդտեղ հակասություն չկա մենք մեր ուժերով չենք կարող մոտենալ Աստծուն Աստված իր ձեռքն ա մեկնել եւ մենք մեր ազատ կամքով կամ բռնում ենք այդ ձեռքը եւ նա ինքը քաշում ա մեզ դեպի իրեն կամ Մերժում ենք այդ зерքը եւ մնում ենք մեղքի ճաճի մեջ։